Ողջույն, Երևան Today լրատվական վերլուծական կայքի և 5-րդ ալիք հեռուստաընկերության եթերում խոսքի ազատություն հաղորդումն է։ Ես Սևակ Ակոբյանն եմ, իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Արամ Օրբելյանը։ Բարև ձեզ, պարոն Օրբելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Օրբելյան, հետաքրքիր տարօրինակ բաներ են տեղի ունենում մարտի 1-ի այս կամ սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման այս գործի շրջանակներում, մասնավորապես դատավոր Դանիբեկյանը արդեն մի ամիս նիստ չի անում։ Հիմա այս հարցը շատ է քննարկվել, անդադ խոսում են, գնացել է, գիտե վիրահատել է եւ այլն, բայց այս խնդիրը ինչու ծագեց նման խնդիր, ինչու ըստ ձեզ միանգամից որոշեց, որ պետք է գնա վիրահատություն անի։ Շնորհակալություն, այս հարցը իրականում բավականին շատ է քննարկվել, մի քանի շերտով կցանկանայի այստեղ անդրադառնալ։ Առաջինը դեռևս պաշտոնական հաստատում, որ տեղի է ունեցել ռինոպլաստիկա թե ինչ չունենք, բայց նաև չունենք հերքում, հետեւաբար ես ենթադրում եմ ամեն դեպքում քրի վիրահատություն տեղի է ունեցել։ Ենթադրվում է, որ դա նաև եղել է պլանային վիրահատություն, որտեղ եթե ոչ պլանային լիներ, կարծում եմ ինչ-որ տեղից կիմանայինք, որ դեպք պատահել կամ ինչ է տեղի ունեցել, նման ինֆորմացիան նույնպես հասանելի չի, հետեւաբար ենթադրվում է, որ դա պլանային է, եւ այս խնդիրը, որ ծագեց, պայմանավորված է ոչ թե նրանով, որ դատավորը որոշել էր քրի վիրահատություն անել, ինչի իրավունք ունի, ցանկացած քաղաքացի իրավունք ունի ցանկացած վիրահատական միջամտություն իրականացնելու, այլ այն ինչպես դա տեղի ունեցավ, երբ տեղի ունեցավ եւ ինչ հետևեց դրան։ Եվ այստեղ մի քիչ ավելի փորձեմ փակագծեր բացեմ։ Այսինքն խնդիրը մենակ դատավորի վիրահատություն անելու մեջ չի եւ այնքան դատավորի վիրահատություն անելու մեջ չի, ինչքան դատավորի կողմից այդ պահին խափանման միջոցի մի շարք հարցեր, այդ թվում նաեւ առնվազն Ռոբերտ Քոչարյանի գործող խափանման միջոցի քննությունը հերթական անգամ վիճեցնելու կամ հետաձգելու մեջ, եթե ասենք դիտարկենք։ Բոլորը գիտեին արդեն, որ երաշխավորությունը, մասնական երաշխավորության միջնորդություն պետք է ներկայացվի։ Դրա մասին խոսվել էր, հրապարակվել էր, անունները ասել էին, մարդիկ հաստատել էին, եւ դատավորն էր տեղյակ դրա մասին։ Ուզում եմ համեմատություն անեմ դատավորի նախկին վարքագծի եւ այս վիրահատության ժամանակ դուրս բերած վարքագծի միջեւ։ Նախկինում, երբ որ արձակուրդ պետք է գնար դատավորը, մի քանի ամիս առաջ, շատ հին ժամանակվա մասին չի։ Դատավորը նախորոք տեղեկացրեց, որ ես գնալու եմ իմ տարեկան արձակուրդի այս ժամանակից, բացակայելու եմ այսքան ժամանակ։ Եթե ինչ-որ հրատապ միջնորդություն ունեք, հիմա արեք։ Նմանատիպ հանգամանքներում, այսինքն քրի վիրահատության ռինոպլաստիկայի ժամանակ նախորոք իմանում են երբ է լինելու, նախորոք չեմ ասում 5 տարի առաջ, բայց գոնե մի քանի օր առաջ իմանում են։ Եվ հնարավորություն կար այդ միջնորդությունը, նիստ նշանակել միջնորդությունը քննել, հետո գնալ վիրահատության։ Մանավանդ որ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի հարցը արդեն 5.5 ամիս է չի քննարկվել, այսինքն եթե մենք ընդունենք նախորդ անգամ երբ է քննարկվել, ենթադրվում է, որ դատական վարույթում պետքա պարբերաբար քննարկման առարկա դառնա։ Ավելի նոր քրդատում նախատեսված է 3 ամիս, Եվրոպական կոնվենցիա նախատեսում է անընդհատ վերանայելու կամ անընդհատ դատական վերահսկողության ներքո լինելու հարց։ Եվ անձնական երաշխավորություն Աննա Դանիբեկյանի կողմից չի քննվել երբեք, այսինքն սա ոչ թե կրկնում ենք հերթական մեկ անգամ նույն միջնորդության քննարկումն է, այլ մեկ այլ միջնորդությունն է, որ Աննա Դանիբեկյանի կողմից չի քննարկվել եւ ինքը տեղյակ էր։ Այսինքն առաջին խնդիրը, որ ուզում եմ բարձրացնեմ, այդ այն է, որ դատավորը կարող է եւ պետք է նախորոք ասել, որ գիտեք ինչ, հաջորդ շաբաթվանից, չգիտեմ, 2 շաբաթից հետո ես պլանային բժշկական միջամտություն ունեմ, առանց բացահայտելու վիրահատությունն է թե ինչ է, բացակայելու եմ Ենթադրաբար 1 շաբաթ, 1 ամիս, 3 շաբաթ ինչքան որ կլինի եւ խնդրում եմ եթե հրատապ միջնորդություններ ունեք այդ թվում նաեւ խափանման միջոցի, բերեք հիմա քննարկենք, որ հետո խնդիր չլինի։ Կրկնեմ, դա մի բան է, որը ինքը նույն դատավորը արել է մի քանի ամիս առաջ։ Երկրորդ խնդիրը, որը իմ մոտ բավականին հարցեր է առաջացնում, ռինոպլաստիկայի վերականգնողական ժամկետը 1 ամիս չի։ Ես անձամբ միջնապատի վիրահատություն անցել եմ եւ բժիշկներ ունեմ, բժիշկ ընկերներ ունեմ, հա, ովքեր հենց պլաստիկ եւ միկրովիրաբուժությամբ են զբաղվում, ծնողներս բժիշկ են եւ ոնց ինչքան էլ նայում եմ ինտերնետում, վիրակթի եւ միջնապատի եւ պլաստիկ, այսինքն երբ որ ձևն են փոխում վիրահատության վերականգնողական ժամկետները կախված ինքը փակա թե բաց հարվում մոտավորապես 1 շաբաթից մինչև 2.5 շաբաթ, այսինքն ինքը հաստատ 1 ամիս չի, 4 շաբաթ չի եւ ավել չի։ Սա նույնպես որոշակի հարցեր են առաջացնում։ Հիմա չի բացառվում բարդություններ են եղել, չեմ ուզում դրա մեջ խորանալ, բայց պետք է առնվազն այդ մասին նախորոք ինչ որ ձև տեղեկացել, որտեղ բավականին ուշ ենք իմացել, որ երբ
վերադառնալու դատավորը կամ երբ է ենթադրվում վերադառնա դատավորը։ Հիմա բացի դատավորի վարքագծից կներեք որտեղ բացի դատավորի վարքագծից շատ կարևոր է նաև մնացած մարմինների վարքագիծը, որովհետև մենք խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության դատական համակարգի մասին։ Գործող օրենսդրությունը ԲԴԽ համապատասխան որոշումները նախատեսում են նաև դեպքեր, երբ որ դատավորը կարող է բացակայել։ Վերջին հաշվով դատավորը նույնպես մարդ է եւ չի կարող համակարգը ելնի այն կանխավարկածից, որ դատավորները ռոբոտ են եւ միշտ գտնվելու են կաբինետում, չեն կարող բացակայել։ Դրա համար օրենսդրությունը նախատեսել է, եթե կան միջնորդություններ, որոնք ունեն քննման հատուկ ժամկետներ եւ դատավորը ինչ-ինչ պատճառներով բացակայում է, պետք է այդ միջնորդությունը վերամակագրվի մեկ այլ դատավորի։ Խոսքը գնում է այդ միջնորդության վերամակագրման մասին։ Հիմա եթե մենք ունենք երաշխավորության օրենքով սահմանված, թե դա որոշում դա ուղղակիորեն իրավական ակտերով սահմանված ընթացակարգ է։ Ձեզ ավելին ասեմ, եթե քննարկեք օրինակ քաղաքացիական գործերով զբաղվող փաստաբանների հետ, այն դեպքերում, ու նաև քրեական, սա օրինակներ կբերեմ, որտեղ որ ժամկետը գրված է 10 օր, 5 օր, 3 օր, 4 օր կամ ինչ, ոնց որ թե ավելի պարզ է ստացվում։ Այն դեպքերում, որտեղ գրված է անհապաղ, անմիջապես, ստանալուց անմիջապես հետո, ոնց որ թե ասում են դե ժամկետ չկա, ոչ, անհապաղը եւ անմիջապեսը նշանակում է հենց անմիջապես ստանալուց հետո։ Ինչը նշանակում է նույն օրը։ Չգիտեմ, վատագույն դեպքում հաջորդ օրը կախված ժամը երբ է ստացվում։ Օրինակ, երբ որ կալանքի որոշումը տալու ժամանակ էր կեսգիշերին։ Օրինակ, հետեւաբար հիմա մենք կարող դիտարկենք, որ դատարանում գործի քննության ժամանակ այդ միջնորդությունը միգուցե կեսգիշերին պետք չի քննել հաջորդ օրը, կարելի է շարունակել, բայց հաստատ դա չի նշանակում մի ամիս։ Հետեւաբար, երբ որ մենք միջնորդում ենք, ասում ենք կա խափանման միջոցի միջնորդություն։ Անձի նկատմամբ այդ խափանման միջոցի միջնորդությունը, խափանման միջոցի հարցը չի քննվել արդեն 5 ամիս, 4.5 ամիս են տալու ժամանակը, խնդրում ենք վերամակագրել այլ դատավորի եւ ստանում ենք պատասխան, որ ձեր միջնորդությունը մակագրել ենք Անդրադանի Բեկյանին, երբ որ կվերադառնանք կքննի եւ դրա վերաբերյալ որոշում կտա, դա մոտավորապես ոնց որ ձեռք առնելու տպավորություն ստեղծի։ Բա որ լուրջ չի, ինձ որ ոչ թե մեզ, այլ դատական համակարգին ձեռք առնելու տպավորություն է ստեղծում, որովհետեւ մենք ենթադրում ենք, որ դատական համակարգում ես անձամբ ենթադրում եւ ելնում եմ մենք կանխավարկածից, որ նստած են ողջամիտ տրամաբանող, իրավունքը իմացող մարդիկ։ Եվ շարունակում եմ այդ կանխավարկածով զբաղվել իրավաբանությամբ։ Հետևաբար, եթե կա խափանման միջոցի հարց, պետք է մակագրվի։ Երբեմն ասում են, բայց դատավորը ամբողջ գործը պիտի կարդա։ Չէ, դատավորը ամբողջ գործը չպիտի կարդա։ Դա որովհետեւ մենք չենք կարող Եկում պիտի ծանոթանա ամբողջ գործին, որ որոշի խափանումը։ Խնդիրը հետևյալն է։ Ունենք երկու հարց, արդյոք կա հիմնավոր կասկածի հարցը որպես այդպեսին հիմա արդեն չի քննարկվում, որտեղ դատարանը վարույթ է ընդունել, ընդհանրել է, կա ճիշտ է, տեխնիկապես ինքը քննարկման առարկա է, բայց ընդհանուր առմամբ քննարկման հարց չի որպես, չեն կարող էլի մեկ էլ գործի կեսից դատարանը ասի հիմնավոր կասկած չկա, կալանք չեն տալիս, որտեղ եթե հիմնավոր կասկած չկա, գործը պիտի կարճի։ Որ արդեն դատականության փուլում ենք։ Այսինքն պետք է քննարկի, արդյոք կարող է խուսափել, արդյոք կարող է խոչընդոտել։ Ընդ որում ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որ դատարանը արդեն ասել է, որ խուսափելու ռիսկ չկա, Անդրադանի Բեկյանը արդեն հաստատել է։ Այլ հանցագործություն կատարելու ռիսկ չկա։ Հետևաբար մենք խոսում ենք, կարող է խոչընդոտի թե չէ։ Եվ դատարանը նոր դատավորը, հիմա կարանք ասենք պիտի ծանոթանա, թե չպիտի ծանոթանա, կդժվարանամ ասեմ, պետք ընդհանուր պատճառաբանված օրինական որոշում պիտի կայացնի։ Բայց կարդալով մեղադրական եզրակացությունը կարելի է ոնց որ մի քանի օրում այս հարցը քննարկել։ Վերջին հաշվով կարող է դատական նիստ անել, դատական նիստում խնդրել դատախազության դիրքորոշումը եւ դատախազությունը նույնպես կներկայացներ իր կարտիկով ինչի պիտի խոչընդոտի թե չէ։ Վերադառնամ հարցին։ Այդ առաջին հարցն է։ Երկրորդ հարցը, երբ որ մի ամիս, ընդ որում այդ մի ամսվա 2.5 շաբաթ ընդհանրապես անկանխատեսելի ժամանակով դատարանը բացակայում է։ Եւ 20 օր անցել է դա ԲԴԽ-ի համապատասխան որոշմամբ սահմանված ժամկետն է, որ դատավոր փոխելու խնդիր կա։ Ոչ մի գործողություն չի իրականացվում։ Այստեղ եմ ես տեսնում խնդիրը։ Պարոն Օրբելյան, այն ինչ կատարվում է, մենք կարող ենք համարել արդարադատության իրականացումից խուսափում, որտեղ ամեն ինչ պետք է ունենա իր պատճառները, ԲԴԽ-ի այդ գործունեությունը, դատանի նախագահի գործունեությունը, որ թույլ է տվել, դատավորի գործունեությունը, սա խոչընդոտում է թե չէ։ Արդարադատության իրականացումից խուսափում կարող է գնահատվի որոշ պայմանների դեպքում, մեր ամբողջական փաստական հանգամանքները պարզ չէ, այսինքն հիմա որոշակի հրապարակումներ կան ընդհանուր միջև որ դատավորը գնացել է հատուկ վիրահատություն արել, ինչա թե չքննի այս միջնորդությունը,
չեմ կարող ասել ինչքանով է դա համապատասխանում իրական։ Կամայական որոշումն է ԲԴԽ-ի որոշումը, որ չէ, չեմ տալիս ուրիշ դատավորի։ Նայեք, խնդիրը հետևյալն է, այստեղ պետք է մենք հասկանանք, որ ժամանակակից գործերում, բավականին շատ քանակությամբ գործերում մի շարք միջնորդություններ են ներկայացվում, մի շարք մոտեցումներ են բարձրաձայնվում ու դրանց քանակը բավականին շատ են, որոնք նախկինում չեն եղել։ Եվ ոչ մոտավորապես եղել է, չեմ ասում նախկինում նման մոտեցումներ չի եղել, ծավալային առումով նորարարական հարցերի քանակը շատ ավելի շատ են վերջին մի քանի տարում, քան եղել է նախկինում համեմատականի մեջ, հա, բայց դա չի նշանակում նախկինում վատ են եղել, ուղղակի այդ խնդիրը այդ ծավալից չի եղել, այդ լոգիկայով չի եղել, ուրիշ հարցադրումներ են եղել։ Հիմա նույն ձևի մենք շատ երկար ոչ մեկը խարճ չի բարձրացրել, ինչի էլեկտրոնային մակագրություն տեղի չի ունենում, մենք հասանք նրան, որ գործերը էլեկտրոնային եղանակով են մակագրվում։ Վերջին գործերից մեկով դատախազացմախի չեք միջնորդում, ասում որ մենք ստացել ենք տեղեկատվություն, որ ինքը էլեկտրոնային է մակագրվել, էլ ինքնաբացարկ այդ հայտնիքով չենք ներկայացնում։ Հիմա այստեղ հետ գանք հարցին։ Շատ հաճախ մարդկանց կալանքի տակ պահել են, չի քննարկվել, դատավոր կա, դատավոր չկա, եւ դատավորները այդպես շատ երկար չեն էլ բացակայել։ Ընդհանուր առմամբ խնդիր էլ չի եղել կալանքի տակ պահելու ժամանակ ինչ որ հարց քննարկելու։ Հիմա մենք ունենք շատ սպეციფიկ դեպք, շատ կոնկրետ դեպք, երբ որ կա խնդիր, եւ այդ խնդիրը բարձրաձայնվել է։ Ասում են կա երաշխավորության միջնորդություն, խնդրում են քննել։ Դրա վրա ավելացել է, թե դրանք կքննարկենք ավելի մանրամասն, բայց կորոնավիրուսով պայմանավորված զարգացումները քրեակատարողական համակարգում եւ այն հարցադրումները, որը բարձրացնում են ամբողջ աշխարհում, հենց իրենց քրեակատարողական համակարգում գտնվող անձանց մասով նաեւ կոչ են անում բոլոր այլ երկրներին։ Այս փուլում, երբ որ չկա դատավոր, ԲԴԽ-ն պարտավոր է ապահովել ինչ-որ գործընթաց, որպեսզի լինի դատավոր։ Սա ոչ թե կասել ԲԴԽ-ի տեսակետից կամ դատական իշխանության տեսակետից ոչ թե կգնահատեի խուսափում, այլ կգնահատեի արդար դատաքննության իրավունքի խաթարում, որովհետև մանձը իրավունք ունի արդար դատաքննության եւ դատական պաշտպանության։ Ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որ Ռոբերտ Քոչարյանի գործով առնվազն երկրորդ դեպքն է, երբ մենք մոտավորապես 1 ամիս գործում չկա դատավոր։ Ոչ թե դատավոր կա չի քննում, դատավորը ուշադնում նիստը, 2 ամիս է չկա դատավոր, ֆիզիկապես անց չկա։ Գրիգորյանից հետո մեկը Դավիթ Գրիգորյանի ժամանակ, մեկը Աննա Դանիբեկյանի։ Երկու դեպք էլ ունեցել ենք, երբ որ խափանման միջոցը անհապաղ չեն քննել։ Ի հավելում են այդ երկու դեպքերի, որտեղ երկու դեպքում էլ Դավիթ Գրիգորյանի դեպքում էլ, երբ որ վերաքննիչ դատարանի դատավոր Արմեն Դանելյանը վերացրեց Դավիթ Գրիգորյանի որոշումը եւ տվեց կալանքը, մենք միանգամից ներկայացրեցին գրավի միջնորդություն, որովհետև դա չէր քնվել։ Ու այդ գործը չքնվեց շատ երկար։ Աննա Դանիբեկյանի մոտ հիմա խափանման միջոցի այլ ընտրանքային միջոց կիրառելու, հա, կալանքին այլ ընտրանք կիրառելու հարցակննարկում երաշխավորություն, ամսից ավելի չի քնվում։ Չեմ ասում, որ միջնորդություն կա կորոնավիրուսով։ Կներեք սա ավարտեմ հետո երկու դեպք էլ ունեցել ենք երկու այլ դատավորների մոտ, մեկը որոնք էլի խափանման միջոցները երկար ժամանակ չեն քնվել։ Այսինքն սա 4-րդ դեպքն է, որ խափանման միջոցը չի քնվում։ Այլ դեպքերում մի անգամ կարող է լինի, մի շաբաթ կարող է լինի, սա արդեն սիստեմատիկ վերաբերմունք է։ Կամ ընդգծված վերաբերմունք, կամ երկրորդ տարբերակը, որ կրիզիսային ժամանակ համակարգը ընդհանրապես սկսում է փլուզվել։ Ես ավելի հակված եմ կրիզիսային ժամանակ մենք տեսնում ենք, որ լիքը դատական գործեր արել արդեն թողել կորոնավիրուս չէ, կրիզիսային, երբ որ գործը ջուր է, այսպես ասած։ Այդ կա կրիզիսային։ Եվ երբ որ արդեն փաստաբանական թիմը բարձրացնում այն հարցադրումները, որը պետք է բարձրացնի ու շատ հստակ է բարձրացնում, քաղաքական տեքստ չի տալիս, շատ հստակ իրավական արգումենտացիա ներկայացնում, նմանատիպ գործերով համեմատականներ ա բերում, երբ որ բոլորին շատ հստակ պարզ է, որ այս գործը այլ ճանապարհ քան կարճվել չունի, մենք փորձում ենք ինչ-որ դեռևս իմիտացիա սարքել գործի։ Սա է կենտրոնական հետաձգեցին, հետո 2 ամիս հետաձգեցին։ Դες մարդկանց տրամաբանության մեջ չեմ ուզում մտածել, ինչով են մտածում, 2 ամիս, 3 ամիս, 5 ամիս, վերջ այս գործը, ես սկզբանե եմ ասել, այս գործը պետք է ավարտվի, որովհետև սա ոչ թե մենակ սա Արամ Օրբելյանի կամ Հայկ Ալումյանի կամ Հովհաննես Խուլյանի կամ Արամ Վարդևանյանի կամ ինչ-որ այլ փաստաբանների, Ռոբերտ Սահակյանի, հա, կամ այլ փաստաբանների ինչ-որ մտավարժանք, հա, ոչ նմանատիպ հանգամանքներում մի շարք այլ գործեր կարճվել են։ Հետևաբար մենք տեսնում ենք ամեն գնով պարոն Քոչարյանին կալանքի տակ պահելու ցանկություն։ Ուրիշ ոչ մի բան։ Պարոն Օրբելյան, տեսեք, երբ որ ամիս շաբաթը մեկ է Աննա Դանիբեկյան դատական նիստ, հա, նշանակում նա նշում է, որ որովհետև մյուս օրերին ես զբաղված եմ այլ դատական գործերով։ Փաստորեն մենք տեսնում ենք, որ միաժամանակ մի քանի, հա, մարդկանց օրինակ ձեր դեպքում կալանավորվածի իրավունքների խախտում է տեղի ունենում եւ այս պարագայում օրինակ այդ բոլոր դեպքերում փաստորեն մարդկանց իրավունքների խախտումը տեղի ունեցել։ Հա, փաստացի ստացվել է հետեւյալը, ես չեմ նայել մնացած բոլոր գործերով ինչ զարգացումներ են եղել, բայց ես ենթադրում եմ, որ մնացած գործերով նույնպես չեն մակագրել, չեմ հասցրել ուղղակի նայել այս կորոնավիրուսով պայմանավորված, եթե հանկարծ պարզվեց, որ մնացած գործերով մակագրումներ տեղի են ունեցել, դա կլինի եւս շատ ավելի ցցուն
դիսկրիմինացիայի օրինակ, եթե կերևա որ շատ հստակ ուրիշներով մակագրել են, մերով չեն մակագրել, ես ավելի հակված եմ ենթադրելու, որ մնացած բոլորը ուղղակի տուժել են, որովհետև իրենց գործը քննում է Ռոբերտ Քոչարյանի դատավորը։ Իսկ մարդու իրավունքների պաշտպանը այս ընթացքում մանավանդ որ գործում են մարդու իրավունքների խախտումների հետ կոպտագույն ինչ է անում։ Մարդու իրավունքների պաշտպանի հետ կապված մի քիչ խնդիրը ավելի բարդ է։ Առաջինը իր գործառույթների, իր ֆունկցիաների շրջանակներում բավականին սահմանափակ են, այսինքն ակնկալել, որ ինքը պետք է գա մարդու իրավունքները պաշտպանի, որպես այդպեսին ես չեմ ակնկալում նման բան, բայց մի շարք գործառույթներ կա, որ պիտի անի, որոշները ուշացումով, որոշները դեռևս չի անում, որոշները սկսել է ուշացումով անել, որոշները ժամանակին արել է, մարդու իրավունքների պաշտպանի ներգրավվածությունը եղավ վերջին հայտարարությունը։ Մեկ ակնկալում ենք ավելի կոշտ հայտարարություն, որովհետև այստեղ խնդիրը ես տեսնում եմ հստակ ուղղորդված հետապնդում անձի նկատմամբ։ Եվ այստեղ մարդու իրավունքների պաշտպանից իր տարեկան հաղորդման մեջ ճիշտ է ինքը ներառել է ինչ-որ հատվածներ, բայց մենք ակնկալում ենք շատ ավելի հստակ սիգնալ, որ պետությանը հստակ գնա, որ չի կարելի այսպես որոշել։ Պարզա մարդու իրավունքների պաշտպանը չունի գործիք, որոշում ընդունի ազատ արձակի։ Բայց երկրորդ հարցը, որը մարդու իրավունքների պաշտպանից շատ ավելի հստակ ակնկալում եմ, քանի որ մարդու իրավունքների պաշտպանը խոշտանգումների բացառման հանձնաժողովի Հայաստանի ազգային մեխանիզմն է, այսպես CPT ազգային մեխանիզմն է, ակնկալում եմ նաև այդ մասով հստակ դիրքորոշում, որ կորոնավիրուսի ժամանակ անձին քրեակատարողական հիմնարկում պահել է, ընդ որում այն անձին, ով մի քանի ռիսկային խմբերում է գտնվում, 60-ից ավել է, ունի մի շարք հիվանդություններ, որոնք համարվում են ռիսկային կորոնավիրուսի տեսակետից, այն դեպքում, երբ որ քրեակատարողական համակարգում արդեն ունենք հաստատված դեպքեր, ճիշտ է, մեկուսացվել են, բայց մինչև վերջ պարզ չի տեստավորում ինչ է կատարվում, եւ այն գործողությունները իմ գնահատմամբ չեն համապատասխանում ԱՀԿ-ի լավագույն միջազգային փորձին, առնվազն այն ինչ որ ես եմ տեսնում եւ այն ինչ որ հարցում ենք արել եւ ստացել ենք պատասխան, մենք այս ֆոնի մեջ տեսնում ենք, որ մարդու իրավունքների պաշտպանը պետք է անհապաղ ուրեմն հայտարարությամբ կամ միջնորդությամբ կամ ինչ որ գործընթացով հանդես գար, որ քրեակատարողական համակարգում այս պահին դադարային պահվել բոլոր ռիսկային բանտարկյալները, ներառյալ Ռոբերտ Քոչարյանը։ Այստեղ մի քիչ ավելի հստակ մոտեցումներ են պետք։ Հիմա այդպես զգուշավորություն կա, որը կարծում եմ այս դեպքում հիմնավոր չի։ Այսինքն պատշաճ չի պահպանվում որևէ կանոն ԿԿ-ում կապված։ Չէ, նայեք ինչ է խնդիրը։ ԱՀԿ-ն օրինակ ասել է, որ անհրաժեշտ է մասսայական թեստավորում բոլորին, այսինքն որովհետև ինքը ռիսկային է, հստակ մի շարք փաստաթղթերում ուղղակիորեն նախատեսված է, որ քրեակատարողական հիմնարկը իր էությամբ բացառում է կորոնավիրուսի բացառման համար նախատեսված միջոցառումների իրականացումը։ Օրինակ սոցիալական հեռավորություն, սոցիալական մեկուսացումը անհնար է քրեակատարողական հիմնարկում։ Խոսքը չի գնում մենակ Ռոբերտ Քոչարյանի մասին, որտեղ կար արգումենտ բերվի, որ ինքը մենախցում է մնում։ Առաջինը բոլորը չէր մենախցում, երկրորդը ինքը մենախցում մնալով հանդերձ, ինքը մենախցում կարծեր չէ, ուղղակի ինքը մենակ է խցում, դա չի նշանակում, որ ինքը շփում չունի, որովհետև սնունդ պահակային ծառայություն, այսինքն բան նայում, եթե լինում է հետախուզում, խուզարկում ինչ-որ գործընթացներ, իր մոտ էս բան չի եղել, բայց այդ պրոցեսները ամբողջությամբ տեղի ունեն։ Կա խնդիրներ ակոգելի հետ, կա խնդիրներ հանձնողների հետ, մի շարք խնդիրներ կան քրեակատարողական համակարգում։ Կներեք, ու սա անձանց մեղավորության խնդիր չի, սա համակարգի ընդհանրապես ամբողջ աշխարհում ցանկացած քրեակատարողական համակարգի ինչ որ խնդրին վերաբերվելու ունակ բայց մենք տեսնում ենք օրինակ Թուրքիայում 80000 մարդու ազատ արձակման մասն է խոսվում, Իրանում 60։ Ուզում եմ ասեմ, այդ չհետևելը ոչ թե պայմանների չպահպանելը ոչ թե որ լավ կատարողները լեն կպահպանեն, վատերը չեն պահպանում, այլ անհնար է այնտեղ պահել եւ դրա համար պետք է բաց թողնել։ Իսկ մինչեւ այդ շատ տարօրինակ էր, որ Ռոբերտ Քոչարյանին հիվանդանոցից տեղափոխվելուց հենց ընդամենը 2 ժամ անց եղավ դատախազության հայտարարությունը, որ պետք է քննվի, սա կապում եք իրար հետ։ Չէ, ես դատախազության բանի հետ չէի կապի, մի շարք այլ կորելացիաներ ենք տեսնում, որի պատճառը հետևանքային կապերը ես չեմ կարող հիմա հաստատեմ, այսինքն տեսնում ենք օրինակ դա երբ որ Ռոբերտ Քոչարյանի հայցադիումը ուղարկվում է, անմիջապես հետո տեղափոխում են։ Մենք տեսնում ենք, որ տեղափոխում են ինչ-որ շատ հապճեպ, երեկոյան տեղեկացնում են, առավոտը տեղափոխում են անմիջապես։ Պրոցեսները մեզ համար մի քիչ թափանցիկ չեն եւ այդ հարցերով մենք հիմա ուսումնասիրում ենք հասկանալ արդյոք խախտումներ եղել են, չեն եղել եւ արդյոք հիմքեր ունենք այլ իրավական պաշտպանության գործիքների։ Դատախազության հայտարարությունը ես չէի կապի այս գործընթացի հետ։ Դատախազության հայտարարության լույսի ներքո ես ավելի լուրջ խնդիր եմ տեսնում, որ մենք վերադառնանք առաջին հարցին, դատավոր չունենք։ Այսինքն դատախազությունը այսօր էլ որացի ուզում եմ բաց թողեմ, պետք է դատավորը լինի, որ բաց թողի։ Պարոն Օրբելյան, լավ, կարծես դատավոր արդեն ունենալու եք ամսի 17-ից։ Մենք դիմել ենք եւ պահանջում ենք ամսի 17-ին եւ այդ նիստ անել։ Հիմա ամսի 17-ին
ինչը դուք որն եք, որ միջնորդությունն եք առաջ մղելու, որովհետև կա նախկին վարչապետների միջնորդություն, բայց նաև կա կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակ, որ պետք է միջնորդել։ Մինչև ամսի 17-ը մենք կորոշենք կներկայացնենք, չի բացառվում երկուսը միաժամանակ։ Այսինքն վարչապետների երաշխավորությունը նաև հաշվի առնելով կորոնավիրուսով պայմանավորված պայմանները, ի հավելում են մնացած բոլոր հանգամանքների, նաև այդ պայմանը հաշվի առնելով կիրառել այլընտրանքային։ Ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որ մարդու իրավունքների հանձնակատարները Եվրոպայի խորհրդի եւ ՄԱԿ-ի իրենց հայտարարությունների մեջ տվել են հետեւյալ ձևակերպումը, կոչ են անում պետություններին կիրառել ցանկացած գործիքակազմ առնվազն ժամանակավոր կամ մշտապես ազատելու քրեակատարողական հիմնարկում գտնվող մարդկանց միջև այս համավարակի ավարտը։ Հիմա հետեւյալն է, գործիքակազմը չի ենթադրում, որ պետք է հենց որոշումը լինի համավարակի համար ազատազրկումից կամ կալանավորումից ազատելու մասին։ Դա կարող լինի երաշխավորություն, դա կարող լինի գրավ։ Մենք հիմա վարչական դատարանում գործ ունենք եւ ակնկալում են, որ վարչական դատարանը պետք է որոշում ընդունի, որ ապահովեն Ռոբերտ Քոչարյանի չգտնվելը քրեակատարողական հիմնարկում եւ նմանատիպ այլ հանգամանքներ։ Այսինքն մենք հիմա կոպիտ ասած պետությանը մի շարք ֆրոնտներով տվել ենք հնարավորություն կատարել իր պարտականությունը, ապահովել, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը չի ենթարկվի անմարդկային վերաբերմունքի, կոնվենցիոն իմաստով եւ սահմանադրության իմաստով, խոշտանգում անմարդկային վերաբերմունք կախված ոնց կմեկնաբանենք։ Եվ դա ճիշտ կլինի պետությունը նմանատիպ գործիք կիրառի ցանկացած այլ անազատության մեջ գտնվող անձի նկատմամբ, ով որ գտնվում է ռիսկի խմբերում, այսինքն ով 60-ից ավել է եւ ունի Դանբեկյանի գալուց հետո նաեւ որ ժամանակ ուզի նորից ծանոթանալ։ Ես հիմա չեմ ուզում գուշակեմ արդեն ինչ կլինի, ինչ որ բան կմոռանա, ինչ կհիշի, նորից կքնենք, չեմ ուզում քննարկման առարկա դարձնեմ։ Մենք պահանջել ենք 17-ին, ես հույս ունեմ հենց 17-ին նիստ կունենանք։ Գրավոր դիմել ենք եւ խնդրել ենք որպեսզի կազմնել արդեն ապահովի ծանոթությունները, որտեղ չստացվի որ 17-ին դատավորը եկավ, ասեց գրավոր ծանոթության, կորոնավիրուսով պայմանավորված ծանոթությունները միջև կհասնեն, հասնելուց հետո դուք ինքներդ նկատում եք ձգձգում գործընթացում։ Դե ամենասկզբից ասեցի, մենք տեսնում ենք խնդիր։ Իսկ ինչպես է ԲԴԽ-ի դատանի նախագահի դատավորի գործունեությունը ամեն դեպքում սա մի գործի մասին չի խոսքը, սա նաև ընդհանուր դատարանի պատկերի մասին է խոսքը, ինչպես է։ Ինչ եմ ասում, բանի համակարգային կոլապսի խնդիր կա, եւ սա դատական համակարգի խնդրեմը չի։ Ես տեսնում եմ ընդհանուր and good governance termin կա, օգտագործում է լավ կառավարում, այդ խոսքը գնում է պետական կառավարման որակի մասին։ Ես տեսնում եմ նման խնդիր՝ դատական համակարգ, դատական գործադիր, դատական օրենսդիր, իսկ այս դատական համակարգի վերաբերյալ խնդիրներում ես տեսնում եմ լրջագույն խնդիր։ Այդ հարցը բարձրացրել եմ ես նախկինում նաև դատաիրավական բարեփոխումների կոնտեքստում։ Երբ որ մենք քննարկում ենք դատավորը պետք է լինի 28 թե 25 տարեկան, դա ակնհայտ շուտ օրակարգ է։ Դե դատավորը թողել է 30 տարեկան 28 թե 25, եթե մենք չենք ապահովում, որ դատարանների քանակը, ծանրաբեռնվածությունը, կառուցակարգերը, ընթացակարգերը, բողոքարկումները, արագ քննությունները տեղի ունենան, այլ մենք քննարկում ենք 18-25 տարեկանում դատավորը կաշառակերով կոռումպացված չլինելու 28-ում կարող է կոռումպացված լինի։ Սա ակնհայտ սուտ քննարկման թեմա է, որովհետև մենք առաջնային քննարկման թեմա ունենք դատական համակարգի արդյունավետություն ասելով գործերի արագ քննություն։ Հենց ճանապարհին մի հատ ուրիշ գործով մեծ հերոստատեսության մեծ հաղորդում էին նայում, դատարանների հետ կապված էլի, բարձրաձայնում են նույն խնդիրը, վերաքննիչ վարչական դատարանում դատական նիստը նշանակում են տարի մի քանի ամիս հետո։ Ոչ թե դատավորները վատն են, որ տենց են անում, այլ ուղղակի մենք ոչ մի կառուցակարգի թվի խնդիր կա։ Եվ կառուցակարգի, այսինքն օրինակ 5000 դրամանոց տուգանքը ճանապարհային ոստիկանությունը չպիտի կարողանա բողոքարկի վերաքննիչ դատարան վերջակետ։ Առաջին ատյանի դատարանը այդ որոշումը բավարար է ճանապարհային ոստիկանության համար, որ եթե դատարան ասեց սխալ եք գրել ակտը, վերջակետ ի՞նչ է նշանակում պետությունն ասում է չէ, պետքա գնան վերաքննիչ, հետո վճռավեք, դա որ դատախազությունը չգա, ասին չի չես բողոքարկել։ Նույն խնդիրը կներեք, ունենք քրեական եւ քաղաքացիական գործերը։ Ուրեմն քրեական դատավարության օրենսգիրքը դեռևս երբ որ ես էի նախարարությունում քննարկվում էր, այդ իմ բլոգով չի եղել։ Եվ հիմա էլ շարունակվում է քննարկել։ Ցանկացած գլոբալ հարց քննարկելու ժամանակ ասում են այն ժամանակ էլ հիմա էլ ասում են կա քննարկման թեմա է, ինչա չեն կարողանում դատախազության քննչական մարմինների միջև ինչ որ բաների սահմանազատում ֆունկցիաների։ Դատավարության օրենսգիրքը վաղուց պետք է ընդունված լինի։ Այսինքն դա է կենտրոնական խնդիրը, եթե մենք չունենք ժամանակակից դատավարական օրենսգիրք, եւ մեր գործերի կեսը քննվում է վճռաբեկ դատարանը միեդի որոշման հիման վրա ասենց։ Այդ օրենքը ընդունվեց։
որոր ենք խորհրդանում դատավորների։ Չեմ ասում ընդունվեց թե չընդունվեց, ես ընդամենը ասում եմ, որ մենք երբ որ օրակարգի առաջնային խնդիրը դարձնում ենք, մենք խնդիր չենք լուծելու։ Մենք դատական, մենք Ալբանիայում ունենք կոլապս, տեսեք, Ալբանիան արել է մոտավորապես այն ինչ որ անում է Հայաստանը, ու չկա այդ երկիրը քանդվում է, չկա դատական համակարգ։ 20 տարի հետո կարող է ինչ որ մի լավ բան ունենալ։ Պարոն Օրբելյան, հիմա վերջին հարցը տամ հենց այս դատավարության մասով եւ անցնենք առաջ։ Իհարկե։ Ուրեմն ճանաչելով, հա, դատավորի ձեռագիրը, տեսնելով թե այս գործում, հա, ինչպիսի ամենտեղում բազմիցս նշվել է ճնշումների մասին, զանգերի մասին, եւ այլնի մասին, դատարանի դռներ շրջափակելու մասին։ Հիմա այսքանի նաեւ իրավիճակը, թե կորոնավիրուսով պայմանավորված, թե նախկին վարչապետների բանով պայմանավորված, ինչ եզրակացության է գալիս, արդյոք որքանով է հավանականությունը, որ դատավորը Նայեք, հետեւյալն է, դուք հարցերը որ տալիս եք, հանդարտ ուզում եք, որ ես քաղաքական գնահատական տամ, քաղաքական մոտեցում տամ, չի լինելու։ Ուրեմն մեզնից հասնում է մի բան, փաստաբանը անելու է փաստաբանական իր գործունեությունը, իրավական բոլոր գործիքներով պաշտպանելու անձի իրավունքները։ Դիմելու են հնարավոր բոլոր իրավական պաշտպանության գործիքներին, այդ թվում նաև ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, երբ որ ես ասում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը քաղբանդար գալ է, դա իրավական գնահատական է, սա ոչ թե իմ քաղաքական կարծիքն է որպես անձի, դա իրավական գնահատական է, որով մենք ասում ենք դա նաև հիմքա որպես ինքը անհապաղ անմիջապես ազատ արձակվի։ Մենք շարունակելու ենք իրավական պաշտպանության բոլոր գործիքները։ Պետությունը պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի ապահովի անձի իրավունքները։ Բոլոր անձանց անկախ այդ պահին իշխանության գտնվող մարդիկ սիրում են այդ մարդուն, չեն սիրում այդ մարդուն, ուզում են, չեն ուզում։ Պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի հետաքննվի բոլոր դատական իշխանության միջամտությունները։ Կոնկրետ օրինակներ են, երբ որ մենք ասում ենք զանգել են, չենք ասում абստրակտ ինչ որ մեկը երևի զանգել է դատարան, ասում ենք չէ, երկու հատ ձայնագրություն կա։ Այդ երկու ձայնագրությունները ունեք, գործ եք հարուցել, մեզ դժողի կարգավիճակ տվեք, կանք հասկանանք ինչ եք անում։ Տարիա ոչ մի բան չենք անում։ Երբ որ ազգային ժողովում ստեղծում է հանձնաժողով, վիճեցնում են process-ը ազգային ժողովի արտահերթ ընտրություններ կազմակերպելով, անունը դնելով այլ գործիքակազմ, իրականում կենտրոնական խնդիրը եղել է դա իմ գնահատմամբ։ Երբ որ մենք տեսնում ենք դատավորը որոշում է կայացնում, հրապարակում է դատավորի վրա մատենք թափ տալիս եւ սպառնում ենք։ Երբ որ մենք տեսնում ենք դատավորի հեռախոսի համարը եւ հասցեն շրջանառվում է սոցիալական ցանցերում, ոչ մի գործողություն չի հետեւում։ Սրանից ավելի հստակ ապացուցված փաստաթղթավորված ազդեցություն դատական համակարգի նկատմամբ չի կարող լինել։ Սրանից ավելին պետք է լիներ մոտորապես եթե ասենք ինչ որ քաղաքական իշխանությունները գային դատարան էսստեն ստեին, դատավորի կողքը ասեն, ականջին ասեն, ինչ ասի, դա կլիներ ավելի ցայտուն, հա, դրանից մի քայլ հետևենք։ Հիմա կառավարությունը ես նկատի չունեմ կառավարական շենք համար մեկում նստող մարդկանց, ավելի լայն իմաստով, հա, օրենսդիր եւ գործադիր իշխանությունները։ Եթե չձեռնարկեն գործողություններ ապահովելու մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանի Հանրապետությունում, եւ դա բոլոր մարդկանց անկախ կրկնում եմ, իրանք ոնց են վերաբերվում, իրանք դուր է գալիս, դուր չի գալիս, մենք ունենալու ենք այն, ինչ ունեցել ենք 2 տարի առաջ։ Սա ոչ թե ես վախեցնում եմ, ոչ թե շանտաժ եմ անում, ոչ թե ինչ եմ ասում, սա ես արձանագրում եմ փաստ։ Դա եղել է դրանից նախորդ իշխանության խնդիրը, դա եղել է դրան նախորդ իշխանության խնդիրը, պետք է Հայաստանի Հանրապետության իրավական համակարգը զարգանա։ Պարոն Օրբելյան, վերջին հարցը խնդրում եմ կարճ, սա արդեն այլ թեմայի շրջանակներն է։ Օրինակ, մենք տեսնում ենք, որ Հայաստանում արտակարգության այդ ռեժիմն է, բայց լավ չի պահպանվում։ Մենք տեսնում ենք, որ լիքը փողոցում մարդիկ դրսում գնում գալիս պտտվում են եւ այլն, չնայած խանութները փակ են եւ այլն, բայց մարդիկ հիմնականում մեքենաներ մարդիկ շատ են, բայց այս պայմաններում, երբ որ Հայաստանի ոստիկանությունը այնն են կցել գործին, ռազմական ոստիկանությունը բանակի ստորաբաժանում է դա կցել են ու չեն կարողանում պահպանել, բայց ռեժիմը պահել, բայց նաև հապաղում է իշխանությունը նաև բանակը օգտագործել։ Տարբեր երկրներում մենք տեսանք, որ օգտագործեցին բանակը եւ մարդիկ հանգիստ նստեցին տեղները իրենց տներում, բայց մեր մոտ դուրս են գալիս։ Բերեք sense, բանակը օգտագործվել է, որովհետեւ արտակարգ դրության գործողությունների որոշումների մի մասում զինված ուժերի վրա դրվել է պարտականություն։ Հիմա ֆիզիկապես իրանք դուրս են եկել, դուրս չեն եկել, իրանք այլ գործընթաց են արել, ուրիշ գործընթաց չեն արել, դա չեմ ուզում գնահատեմ։ Արտակարգ դրության մասին օրենքը թույլ է տալիս զինված ուժերը օգտագործել, եւ ես այդտեղ չեմ գնահատում, որ զինված ուժերի օգտագործելը չօգտագործելով է պայմանավորված այս վիճակը։ Ես վիճակը այլ պայմաններ ունի, բայց կրկնեմ, քանի որ այսօր ես դեր մոտ որպես փաստաբան եմ հանդես գալիս, այլ ոչ թե որպես պայմանական հասարակական գործիչ եւ չեմ պլանավորում մոտակա ժամանակ նման համատեքստում հանդես գալ, ունեմ իմ դիրքորոշումը, ինչով է դա պայմանավորված, բայց դա այդ գնահատականը ես չեմ հնչեցնի։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Այսօր այս կանը արգելի հեռուստադիտող, սպասեք մեզ վաղը։